Այսօր մեր լավ ընկեր Ֆայնահարությունյանը ներկայացնում է իր Ֆայնա բուտիկը եւ ավելին Անդրեն միայն Ֆայնա բուտիկում ներկայացնում է իր Անդրենալին շարքը ջինսերի, որի մասին մենք խոսացել ենք դեռ ամռանը եւ մենք այստեղ ենք, որպեսզի նախ փորձենք ջինսերը, տեսնենք ինչպես են այդ ջինսերը եւ իհարկե շնորհավորենք Ֆայնային հիանալի Քայլի համար հայկական fashion industry-ային որպես high designer։ Ես համոզված եմ, որ հիմա գոհարը ասի, որ իրեն դուր է գալիս հագուստները, որովհետև որքան գիտեմ դու մի քանի անգամ նույնիսկ համագործակցել ես Ֆայնայի հետ։ Մենք մշտապես համագործակցում ենք տարբեր առիթների դեպքում եւ կարող եմ ասել վստահորեն իմ ընկերուհին, որ ցանկացած առիթի դեպքում միշտ պատրաստ եմ կողքին լինել։ Ես էլ իր շնորհավորում եմ այս գեղեցիկ առիթի կապակցությամբ եւ շատ ուրախ եմ, որ ուրույն ոճը ներկայացված եւ կարծում հայ սպառողը կգտնի իրեն այստեղ հարմար գեղեցիկ հագուստներ։ Ճիշտ ասած, ես եւ նաեւ ազատ ոճի բոլոր դեռ չհասցեցին այս շարքը, հետաքրքիր աքսեսուարներ կան։ Ինձ թվում է, որ եթե մենք բոլորս միասին քաջալերենք եւ ստիմուլ տանք ցանկացած ստեղծագործողի, կարող են հասնել շատ բարձր։ Սոնյա, այ օրինակ դուք նախանցում եք հագուստ պատրաստի գնել, թե կարել տալ։ Չէ, գիտեք, ես նախ ընտրում եմ որոշ դեպքերի համար, հատուկ իմ համար կարած կես։ Եվ ես գտնում եմ, որ դա ավելի ճիշտ է։ Գիտեք, այստեղ տակակ ներկայացված է երկու ոճի հագուստ, մեկը մեր հանդրաճանաչ ընկերոջ Անդրեի ջինսերի հավաքածունը։ Անպա, ես գիտեմ, կանացի ջինսեր կան, կանանց համար, թե միայն տղամարդկանց։ Այսպես Անդրենալինը ներկայացում է տղամարդկանց 5 ջինսերի մոդել, կանանց համար 12 մոդել են։ Այսինքն Սոնյան նույնիսկ կարող է ընտրել։ Սոնյան նույնպես կարող է։ Քիչ նիհարի կարող է, հələ որ իր ռազմերը չկա։ Վերջապես Վերջապես այն ինչի մասին մենք խոսում ենք դեռ ամառվանից, նախ այս տարվա ամառվանից, այսօր մենք կարող ենք տեսնել, շոշափենք, կարող ենք հագնել։ Օրինակ Ավետ Բասեղյանը արդեն ընտրում է։ Ավետ, գնում ես թե ոչ, պետք է որոշես։ Նայում եմ ըստ գների, ամենաթանկի վրա եմ Կամո ջան։ Բայց ըստ ճաշակի պետք է սկսես։ Ես ըստ թանկի եմ։ Այ քո կարծիքով հայ երիտասարդները կգնեն high designer-ի, բայց այս դեպքում արդեն celebrity հագուստ։ Այդ ասեն ինչ ջինս ես գրել։ Կամո ջան, մեզանից ամենախորամանկն է show business-ում, որ կարողացավ, հա, անունը ջինսի վրա չփխել ու էսա Անդրենալին։ Սոֆի, Անդրեն արդեն ներկայացրեց իր ջինսերի հավաքածուն, այ եթե դու ներկայացներ հագուստի հետ կապված ինչ-որ շարք, ինչ կցանկանայի ներկայացնել դու, ինչ ես կարծում։ Չգիտեմ, բիժուտերիա, զգեստներ, աբադոկներ։ Ջինսեր այնքան հետաքրքիր տարբեր։ Դա արդեն անվային մենաշնորհն է։ Իդեպ շնորհավորում եմ շատ սրտանց։ Ինչի՞, ես կարող եմ օրինակ արտադրել հատուկ Սոֆի լայն։ Միայն Սոֆի։ Եղավ։ Ու գովազդի Սոֆին, չես։ Չէ, ոչ թե գովազդը, ինքը լինի, օրինակ կարա լինի, որ մենակ իր համար լինի, իր լոգո, մենակ։ Այսինքն Անդրեն ներկան որպես դիզայներ։ Հատուկ Սոֆի։ Պատկասում ես հոնորարային ինչ կռիմներ կգնա։ Փորացրու, ասենք Անդրենալին, կարելի Սոֆոկլես։ Սոֆոկլես։ Անդրե, այ հիմա մտածում ենք այն մասին, արդյոք հայ երիտասարդները կարող են Անդրենալինը դարձնել այնպիսի բրենդ, ինչ որ մյուս բոլոր բրենդերն են։ Ես ասում եմ, ես հակնում եմ, չգիտեմ, ինչ ենք դուք հակնում այն բրենդ։ Պարզա, ես Զարա այս պահին, բայց ասենք, ինչ ես կարծում, կդառնա արդյոք դա տրենդ հայ երիտասարդը կասի, ես հակնում եմ Անդրենալին։ Ես կուզենայի, որ դա այդպես լիներ, որովհետև սա իսկապես երազանք է եղել վաղեմի։ Միանշանակ կարա այդպիսի բան լինի, որովհետև կարծում եմ ինքը այն բացառիկ մարդկանցից է, ով շատ դեպքերում նորաձևությունը կոնկրետ տղամարդկանց դեպքում թելադրել է, եւ այսօր շատերը ռիսկային են, ու վստահ եմ, որ Անդրենալին անպայման կկրեն։ Շնորհակալ եմ։ Եթե Սոֆին ասում է, կարծում եմ էլ պետք չի հասկացել։ Սոֆի լայ, Սոֆոկլես, Սոֆոկլեսը լավ է։ Ֆայնա, շնորհավորում եմ քեզ, դուք քեզ գրկեմ, որտեղ շատ ուրախ եմ քեզ համար։ Ես նույնիսկ դատարձ ձեռքերով չեմ եկել։
ուսում եմ այս ծաղիկները, այս սայա, կեզ, ես, այո, ես հուսով եմ, որ դու այս վարգույների պես տրամադություն ես իրականում այսօր, որովհետև այսօր փոքրիկ, ինչպես ես հասկանում, փոքրիկ երազանք է, որը իրականացել է, ու մենք էլ քո մտերիմ ընկերները շատ ուրախ ենք քեզ տեսնել այսքան երջանիկ։ Շատ շնորհակալ եմ, գիտեմ դուք միշտ իմ կողքին եք, ապրեք։ Ասա անկեղծ, ինչպես համոզեցիր Անդրանին էքսկլյուզիվորեն իր ջինսերի շարքը ներկայացնել հենց ֆայնը։ Դա մեծ գումար արժեր։ Անդրանի համաթեքը։ Ոչ մի համոզելու բան չկար, մենք իրար հետ ենք արել հեն Անդրեն։ Իրար հետ ենք արել այդ հավաքածուն ու կարծում եմ ճիշտ էր, որ առաջինը իմ մոտ էր հայտնվել այդ ջինսերը։ Մայնա, անկեղծ լինենք, այսօր հայկական ֆեշն ընդհանրապես կարում է, որքանով են ակտուալ հայ դիզայներների հագուստները։ Հայկական դիզայներների հագուստները, ասեմ, իմ կարծիքով ակտուալ են, քանի որ հայերը սկսել են առաջ գնալ եւ դիզայներների հագուստները, նամանավանդ հայկական բրենդները սկսել են գնահատելը։ Մեզ շատ-շատ դիզայներներից, օրինակ նույն Ֆայնան, Արամ Նիկոլյան, հիմա նաեւ Անդրեն, որը որ կարծում եմ դիզայնի մի փոքր ուրիշ ուղղությամբ է ջինսերի, բայց ամեն դեպքում կարծում եմ շատ շատերը կհավանեն։ Հիմա եւ ուզում եմ հասնել որպես Prime ամսագրի գլխավոր խմբագիր։ Արդյոք այսօր հայկական fashion ամսագրերում կամ lifestyle ամսագրերում տեղին են կամ հետաքրքիր են ընթերցողին հայ դիզայներների հագուստներով ֆոտոսեսիաները, չէ՞, որ լինում են ֆոտոպատմություններ կամ fashion story-ներ, նկարահանվում են արդյոք թե ոչ։ Ես անձամբ քիչ եմ հիշում։ Ուրեմն հատկապես Prime ամսագրի նոր համարում ես որոշեցի անդրադառնալ հայ դիզայներներին, քանի որ ինչպես մենք գիտենք, այսօրվա դրությամբ գրեթե բոլորը անդրադառնում են միայն խանութներին, բրենդային հագուստին, արտասահմանյան դիզայներներին, ես որոշեցի մի քիչ PR-ել հայ դիզայներներին եւ անդրադառնալ նրանց աշխատանքին։ Ի զարմանս ինձ շատ հաճելի զարմացա հասկանալով, որ դիզայներներից հայ դիզայներներից շատերն արդեն ունեն իրենց ատելյեները, արդեն բավականին մեծ հաջողությունների են հասել եւ շատ ճկուն քաղաքականություն են վարում, այսինքն շատ ճկուն են ինչ-որ մեկի հետ աշխատելու եւ նպատակ, եթե դնես իրենց առջեւ, ասենք ստանալ ինչ-որ մի կերպար, շատ հեշտությամբ կարողանում են կարճ ժամանակահատվածում ստանալ այն, ինչ որ պետք է։